Ողջույն սիրելի հերոստատիտողներ, եթերում է Ամերիկայի ձայն հերոստահանդեսը, ձեզ հետ է Ստելա Գրիգորյանը։ Նախ ծանոթանանք մեր այսօրվա հաղորդման թեմաներին։ Լեզվի ուսուցումը, ինչպես ցանկացած այլ ոլորտ, եւս էվոլյուցիայի է ենթարկվում։ Սրտային հիվանդությունների Ամերիկյան ասոցիացիան եւ Քլինթոն հիմնադրամը ստեղծել են առողջ սննդի միությունը։ Անցագործ կատվի հարաբերությունները սրվում են հարևանների հետ։ Ամերիկայի հայկական համագումարի Երևանում գտնվող տարածաշրջանային ներկայացուցիչությունը նոր ղեկավար ունի։ Ամերիկայի ձայնին նա պատմել է իր ղեկավարած ստորաբաժանման գործունեության և ծրագրերի մասին։ Ամերիկայի հայկական համագումարը Երևանում նոր ներկայացուցիչ ունի։ Կազմակերպության տարածաշրջանային ղեկավարի պաշտոնն է ստանձնել Արփի Վարդանյանը։ 1994 թվականից ի վեր նա եղել է համագումարի գործունեության աջակիցը։ Հիշեցնենք, որ Ամերիկայի հայկական համագումարի տարածաշրջանային նախկին տնօրեն Արմինա Դարփինյանը այս տարվա ապրիլին հրաժարական էր ներկայացրել։ Իմ որոշումը պայմանավորված է այն հանգամանքով, որ ես չեմ կիսում համագումարի հոգաբարձուների խորհրդի կողմից որդի գրված աշխատանքային ռազմավարական մոտեցումները և չեմ ընդունում գործունեության փոփոխված ձևաչափը, տարածաշրջանում նշել էր նա իր հայտարարության մեջ։ Արփի Վարդանյանի նշանակման հետ կապված իր հայտարարության մեջ համագումարը նշել էր, որ Հայաստանի տարածաշրջանային գրասենյակը սերտորեն աշխատելու է Վաշինգտոնում համագումարի կենտրոնակայանի և Լոս Անջելեսում, Կալիֆորնիայում և Բոստոնում տեղակայված համագումարի մյուս գրասենյակների հետ։ Ինչպես հայտարարվել է ավելի վաղ, համագումարը վերակառուցում է իր հայերի ձայնը Վաշինգտոնում առավել արդյունավետ բարձրաձայնելու կարողությունը, ասված է հայտարարության մեջ։ Ամերիկայի ձայնը Երևանում հանդիպեց Արփի Վարդանյանին։ Մենք ուզում ենք վերադառնանք այդ հին ձևով, որը ասեմբլին աշխատում էր, այսինքն օժանդակել մեր Վաշինգտոնի գրասենյակին, որ կարողանա գործերը առաջ տանի Վաշինգտոնում կոնգրեսականների հետ, սենատորների հետ, ադմինիստրացիայի հետ, պետ դեպարտամենտի հետ, մամուլի հետ, համայնքի հետ, այդ բոլորի հետ, որ ում հետ աշխատում ենք, որ կարողանում ենք մեր գործեր առաջ տանել ու հաղթանակների հասնել, նույն ձևով ուզում ենք դա անել։ Ամի ժամանակ պատրաստում ենք 1-2-3 էջանոց փաստաթուղթեր, որի վրա նշմեր, որտեղ 1-2 էջանոց փաստաթուղթ ավելի հնարավորը, որ այդ կոնգրեսականը կամ սենատորը կարդա, ծանոթանա փաստի հետ, ինչը վիճակը, ինչ հարցի շուրջ, քանստեղ է մի հատ 100 էջանոց կամ 200 էջանոց գիրք տպենք։ Արփի Վարդանյանն ասում է, որ իրենց նպատակն է փոխել Ամերիկայի կոնգրեսականների պատկերացումները Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի խնդրի մասին։ «Մենք լուրջ աշխատանքներ ենք տանում այս ուղղությամբ», նշում է նա, ավելացնելով, որ համագումարի ստեղծած Հայկական ազգային ինստիտուտն էլ ակտիվորեն զբաղվում է ցեղասպանության հետ կապված փաստերի ուսումնասիրմամբ և հանրահռչակմամբ։ Այս կազմակերպությունը անի, ասեմ, է տենց կարճ, շատ լավ ինֆորմացիա փաստերով, ամեն ինչ հաստատված փաստերով ինֆորմացիա ունի, որ աշխարհով մեկ օրինակի համար ով է ճանաչել, ինչ խոսքով է ճանաչել, երբ է ճանաչվել, ինֆորմացիա ունի, որ դպրոցները շատ հաճախ են օգտագործում, երբ որ դասավանդում են թե երեխաների, թե ուսանողներին հայոց ցեղասպանության մասին, ու այդ որ մեր հետ կապնվում են, որ ասեն, որ օգտագործել են, շատ գոհ են բոլորը, այս վերջերս այստեղ նստած, որտեղ դուք նստած եք, մեկը եկել էր Ամերիկայից ու ասեց, ես օգտագործել եմ իմ դպրոցում ու շատ օգտակար էր մեր համար, որովհետև ինֆորմացիա կա, որ ուրիշ տեղից չգիտեն, մենք բոլորս գիտենք, որ ամեն ինչ գիտենք հայոց ցեղասպանության մասին, բայց այտենց չի։ Արփի Վարդանյանի խոսքերով ինքը մտադիր է բոլորովին նոր թափ հաղորդել Ամերիկայի հայկական համագումարի աշխատանքներին։ Աշոտ Պողոսյան, Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։
Լեզվի ուսուցումը, ինչպես ցանկացած այլ ոլորտ, եւս էվոլյուցիայի է ենթարկվում։ Այն մասին, թե ինչպես են Երևանում նոր արարական մեթոդներով անգլերեն սովորում, պատմում է Երևանի մեր թղթակիցը։ Անգլերենի ուսուցումը Հայաստանում տարեթարի նոր թափ է ստանում։ Լեզվի կենտրոնների ավելացման դինամիկային զուգընթացը ավելի ու ավելի է կատարելագործվում ուսուցման մեթոդիկան։ Համացանցը մասնագետներին հնարավորություն տվեց ծանոթանալու զարգացած երկրներում ներդրվող նորամուծություններին և կիրառել դրանք Հայաստանում։ Երևանում գործող անգլերենի ուսուցման կենտրոններից մեկի տնօրեն Հասմիկ Սարգսյանի խոսքերով. Լեզվի ուսուցումն էլ կենդանի երևույթ է, ցավոք սրտի շատերը կարծում են, որ խորհրդային միությունում ընդունված լեզվի ուսուցման կարգը լավագույն է և ենթակա չէ փոփոխման։ Մենք որդեգրում ենք ժամանակակից սկզբունքներ, որ լեզվի ուսուցումը դարձնում է ավելի մատչելի, ավելի հետաքրքիր և մեր ուսանողները ավելի մեծ սիրով և խանդավառությամբ են մասնակցում դասընթացներին։ Նյուվեյ ուսումնական կենտրոնում հնարավոր է հաշված ամիսների ընթացքում տիրապետել անգլերենի բազային գիտելիքների։ Դա իրական է ոչ այնքան դասերի ժամերի քանակի, որքան ուսուցման նորարարական մեթոդների միջոցով։ Անգլերենն այստեղ ոչ թե նպատակ է, այլ ժամանցի և հետաքրքրասիրության բավարարման միջոց։ Կենտրոնի սաներն իրենք էլ չեն հասկանում, թե ինչպես է նոր լեզվի պաշարը օրեցօր ներարկվում գիտելիքների բազա։ Սա իրական մարտահրավեր է դասագրքերով լեզվի ուսուցման դարերով կիրառված մեթոդին։ Նյուվեյ կենտրոնի Ամերիկայի Միացյալ Նահանգներում վերապատրաստում անցած աշխատակիցները բաժանում են անգլերեն ուսանել ցանկացողներին ըստ կյանքի հետաքրքրությունների խմբերի և յուրաքանչյուրի համար անհատականորեն մշակում իրենց աշխարհայացքին համապատասխանող ուսումնական նյութերը։ Այս մեթոդը լայն տարածում է ստանում արևմուտքում։ Մենք կիրառում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում օտարերկրացիների համար լավագույն մեթոդիկան անգլերենի դասավանդման։ Մեր մասնագետները պարբերաբար անցնում են վերապատրաստման կուրսեր, այս դեպքում մենք լայնորեն կիրառում ենք համացանցում մեզ ընձեռված հնարավորությունները։ Հասմիկ Սարգսյանի հետ զրուցեցինք նաև երեխաներին դպրոցներում տրվող գիտելիքների մասին, ոլորտի բազմաթիվ մասնագետների կարծիքով դրանք հաճախ հեռու են միջազգային չափանիշներից, և շրջանավարտներն ավարտում են դպրոցը երբեմն առանց հանգուցային առարկաների մասին նվազագույն պատկերացումների։ Այդպես դպրոցն ավարտելով հայ պատանիները անգլերենին չեն տիրապետում չնայած առաջին դասարանից այն ուսանելու հանգամանքին։ Դպրոցներում կիրառվում է սովետական միությունում ընդունված դասավանդման կարգը, իսկ այսօր երեխաները ձգտում են ավելի արդի դասավանդման մեթոդիկայի, իսկ մեզ մոտ ավելի շատ նրանք շփվում են, խոսում են, քննարկում են իրենց հուզող հարցերը, ավելի հետաքրքիր է մատուցվում լեզուն։ Անգլերենը, որ միջազգային հաղորդակցության գլխավոր լեզուներից է, Հայաստանում տարեցտարի նոր գրողներ է ձեռք բերում, անկախության սերնդի մոտ արմատավորվել է առանց անգլերենի իմացության լիարժեք ապագա ունենալու անհնարինության գիտակցումը։ Աշոտ Պողոսյան, Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։ Մանկական ճարպակալման աճող ցուցանիշները հաշվի առնելով սրտային հիվանդությունների Ամերիկյան ասոցիացիան և Քլինթոն հիմնադրամը ստեղծել են առողջ ծննդի միությունը։ Վերջին 10 տարիների ընթացքում միությունը ճարպակալման դեմ պայքարի զանազան ուղիներ է առաջարկել, որոնցից մեկը երիտասարդներին հնարավորություն է տալիս ընդգրկվել այդ գործընթացում։ Ջոդի Էվանսը միշտ ակտիվ կյանք է վարել։ Նա հաճույքով մարզվում և սպորտով է զբաղվում և հատկապես սիրում է պարել։ Ինձ համար պարը սպորտ է։ Ոչ բոլորն են այդպես համարում, քանի որ այն օլիմպիական սպորտաձև չէ։ Պարը բարելավում է սրտի աշխատանքը, շատ էներգիա է պահանջում, որի համար հարկավոր է առողջ սնվել։ Առողջ ապրելակերպ վարելու և սպորտում ներգրաված լինելու նպատակով Ջոդին 9 տարեկան հասակից ներգրավել է առողջ սերնդի միության երիտասարդական խորհրդում։ Դպրոցական խորհրդում քննարկում են դպրոցական ճաշարանի սննդակարգի փոփոխությունները, ծրագրում են դպրոցական բանջարանոցներ ստեղծել։ Իսկ ամենակարևորը անդամները առողջ սննդի ընտրության մասին զրուցում են իրենց հասակակիցների հետ։
Ինչ էական նշանակություն ունի ճարպակալման տագնապալի վիճակագրությունը փոխելու համար։ Յուրաքանչյուր 3 երեխայից մեկը հավելյալ քաշ ունի կամ գեր է։ Որոշ հետազոտությունների համաձայն այս սերունդը կարող է առաջինը լինել, որ ծնողներից երկար չի ապրի։ Ջոդի սիրալի և ընկերական մոտեցումը ստիպում է ընկերներին լսել իրեն։ Նա ինձ ասաց, որ իմ մարմինը իմ տաճարն է, որի մասին պետք է հոգ տանեմ, ճիշտ ծնվելով և մարզվելով։ Թեև խորհրդում աշխատելու ժամկետը այս տարի լրանում է, Ջոդին խոստանում է միշտ ակտիվ գործել և ուղերձը հասցնել դպրոցական իր ընկերներին, շրջապատին և ամենուր։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։ Աշխարհում կարևոր իրադարձությունների Հայաստանի վրա Ամերիկայի եւ ամերիկյան քաղաքականության ուղղակի ազդեցության մասին Ամերիկայի ձայնի հայկական ծառայության վստահելի տեղեկատվությանը հետևեք Armenia հեռուստաընկերության ժամը լրատվական ծրագրում։ Ամերիկա հայերի կենցաղի ամերիկյան մշակույթի գիտական նորությունների մասին է պատմում Ամերիկայի ձայնի գիտակնորյա հանդես ծրագիրը։ Armenia հեռուստաընկերության Բարի լույս Հայաստան ծրագրում Ամերիկայի ձայնը ձեզ հետ է դիմավորում օրը իր Բարի լույս հավելվածով։ Ճարպակալումը ժամանակակից երեխաների միակ խնդիրը չէ։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ վերջին 5 տասնամյակների ընթացքում արդիական է դարձել երեխաների սթրեսի և տագնապի զգացողության խնդիրը, ինչը էլ ավելի է սրանում տարվա այս ժամանակ, երբ նրանք պատրաստվում են դպրոց վերադառնալ։ Գլխացավ, ստամոքսիցավ և նույնիսկ բժոքնության դիմելու անհետաձգելի պահանջ։ Ահա սթրեսի մի քանի ախտանշաններ, որոնք տարածված են նույնիսկ 5 տարեկան երեխաների շրջանում։ Սթրեսը եւ տագնապի զգացումը լուրջ խնդիր է, որին այսօր բախվում են երեխաները եւ երիտասարդությունը։ Միշել Կամբոլիսը սերունդը սթրեսի մեջ գրքի հեղինակն է։ Նրա դիտարկմամբ սթրես ապրող երեխաների թիվը կայուն տեմպով աճում է, ինչը հատկապես սրանում է, երբ երեխաները վերադառնում են դպրոց։ Տագնապի սպասումները, թե ինչ է լինելու, ով է իրենց ուսուցիչը, կամ արդյոք իրենց ընկերները նույն դասարանում են, անհանգստացնում են նրանց։ Համապետական մանկական հիվանդանոցում շուրջ 5 տարի իրականացված հետազոտության տվյալներով երեխաների շրջանում աշնանը 31%-ով աճում են գլխացավերի պատճառով բուժօգնության դիմելու դեպքերը։ Տեքսասի Արլինգթոն քաղաքից 7-ամյա Հանան շատ լավ ծանոթ է դպրոցի հետ կապված սթրեսին։ Գլուխս ցավում է, երբեմն ստամոքսի ցավ եմ զգում, սիրտս է խառնում։ Հենայի մոր Քերիի խոսքերով այս տարի դպրոցը սկսելուց մի քանի օր առաջ դստեր մոտ սթրեսը ավելի է սրացել։ Դպրոցական նոր առօրյան նոր ծրագրերը տագնապի զգացում են առաջացնում։ Դպրոց վերադառնալու առաջին շաբաթը միանշանակ դժվար է երեխաների համար։ Թեև բոլոր երեխաները տարբեր են, փորձագետները առաջարկում են կիրառել այս պարզ խորհուրդները՝ խրախուսել երեխաներին, վայր դնել iPad-ը, վեր կենալ և վարժություններ կատարել։ Ուշադիր լսել, զգոն լինել և կրկնել երեխայի ասածը, համոզվելու, որ ճիշտ եք հասկացել նրան։ Տանը տեղ հատկացնել երեխային անհանգստացնող հարցերի համար, որտեղ նրանք կարող են փակցնել կպչուն թերթիկների վրա գրված իրենց մտահոգությունները։ Ես ավելի լավ եմ զգում, երբ խոսում եմ մայրիկիս հետ։ Ամենաարդյունավետ միջոցը երեխայի հետ զրուցելն է, վստահեցնելով, որ անկախ ամեն ինչից նրա կողքին եք և սիրում եք նրան։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։ Պուլիցերյան մրցանակի արժանացած Սպանել Ծաղրասայրակին հայտնի վեպի թողարկումից 55 տարի անց Harper Lee երկար սպասված երկրորդ վեպը կոչվում է «Գնա և պահակ կարգիր»։ Արդեն վաճառքում է։ Նրա առաջին գիրքը և համանուն ֆիլմը արժանացել են միջազգային ճանաչման, սակայն Lee-ի նոր վեպը միանգամայն տարբերվում է նախորդից և գուցե հիասթափեցնի առաջին գրքի երկրպագուներին։ Harper Lee-ի հայրենի Ալաբամա նահանգի Մոնրովել քաղաքում Երուսաղեմ է։ Քաղաքի այցելուները, ինչպես նաև բնակիչները, նշում են «Գնա և պահակ կարգիր» գրքի հրատարակումը։ Իրեն հարգող ցանկացած մարդ սիրում է սպանել Ծաղրասարյակին վեպը և այժմ գտնվել այն վայրում, որտեղ նկարահանվել է համանուն ֆիլմը, վերհիշել այդ տեսարանները պարզապես հրաշալի է։
Գրախանութներում վաճառքի առաջին օրը հաջող է անցել։ Կարծում եմ մեզ մոտ այն տարվա ամենավաճառվող գիրքն է լինելու։ Չափազանց ուրախալի է եւ նախնական պատվերների ստատելով մեծ վաճառք է սպասվում։ Մինչ այդ լի միակ աշխատանքը սպանել Ծաղրասարյակին վեպը համարվում է 20-րդ դարի գլուխգործոց։ Միացյալ Նահանգներում եւ այլ երկրներում այն ներառված է դպրոցական ընթերցանության ծրագրերում։ Օսկարակիր համանուն ֆիլմում Գրեգորի Փեքը մարմնավորում է փաստաբան Էթիկա Սմինչին, ով անտեսելով հասարակական կարծիքը կանգնում է արդարության կողմը և պաշտպանում հանցագործության մեջ մեղադրվող սևամորթ մարդու շահերը։ Նոր գրքում Ֆինչի արդեն հասուն դուստրը Նյու Յորքից այցելում է հորը և հասկանում, որ հայրը ռասայական խտրականության մոլեռանդ կողմնակից է։ So we are seeing a new different view of Atticus Finch. Մենք ականատես ենք, որ Էթիկաս Ֆինչի հայացքները փոխվել են։ Ճիշտ է, բազմաթիվ ընթերցողներին դա դուր չի գալիս, սակայն իմ կարծիքով դա խոսում է լիի որպես գրողի և արվեստագետի մեծության մասին։ Կարծում եմ նրա երկու ստեղծագործություններն էլ հրաշալի են։ Նոր գրքի հրատարակումը Լոնդոնում նույնպես գրավել է բազմաթիվ երկրպագուների։ Գրքի բնագիրը հայտնաբերվել է անցյալ տարի, սակայն պարզվում է, որ այն գրվել է Սպանել Ծաղրասարյակին վերպից առաջ։ Ակնկալվում է, որ գրքի թողարկումը իրազեցությունը կունենա Միացյալ Նահանգներում միջռասայական հարաբերությունների շուրջ ներկայիս բանավեճերում։ Հարպեր Լին այժմ 89 տարեկան է և բնակվում է ծերերին օժանդակող հաստատությունում իր հայրենի Մոնրովելում։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։ Հետևեք Հայաստանից, տարածաշրջանից և ԱՄՆ-ից ուշագրավ քաղաքական, գիտական, մշակութային իրադարձությունների և հայ համայնքի մասին պատմող հաղորդումներին Ամերիկայի ձայնի ամենօրյա և կիրակնօրյա հանդես ծրագրերի միջոցով Armenia TV-ի եթերում։ Ամերիկայի ձայն անկողմնակալ և ստույգ տեղեկատվություն։Հանցագործ կատվի հարաբերությունները սրվում են հարևանների հետ։ Նա գողանում է նրանց իրերը անմիջապես շքամուտքից։ Ապագողոնը անցկացնում է կատվի համար նախատեսված երկու դռների միջով և հպարտությամբ հրամցնում տերերին։ Ամռան Կիզիչ այս օրերին կատվի աչքից չեն վրիպում անուշադրության մատնված իրերը։ Այս կատուն հետախուզման մեջ է։ Սնորի անունով փիսիկը Մոնտավիլի աշչարաճճի գործունեության գլխավոր մեղավորն է։ Քանի դեռ հարևանները քնած են, նա խուզարկում է նրանց դժվար վաստակած իրերը որևէ բան ճանկելու ակնկալիքով։ Ես սպասում եմ, որ նա ինձ մի օր գումար բերի, բայց այն փողոցում չի հանդիպում։ Հեդեր Օլսոնը Սնորիի տերն է։ Նա կոշիկների մեծ սիրահար չէ և կատուն կարծես փորձում է շտկել դա։ Սնորին պարզապես այստեղից ու այնտեղից կոշիկ չի փախցնում։ Նա միշտ վերադարձում է հափշտակած կոշիկի զույգի հետևից։ Վերջերս նա մի զույգ աշխատանքային ձեռնոց էր բերել։ Նույնիսկ Հալոուինի հանդերձ է փախցնում երեխաներից, չգիտեմ ինչ նպատակով, պարզապես բերել էր։ Կատվի մոտ գողության մոլուցքը սկսվել է գարնանը։ Այժմ առավոտյան նրան կարելի է տեսնել իր գիշերային կողոպուտի կողքին գոհունակության մեծ զգացումով հանգիստ պառկած։ Օլսենին հայտնի էին, ով որտեղ և ինչ հարցերի պատասխանները, սակայն ինչպես հարցի պատասխանը գտնելու համար նա ստիպված էր կատվի վզայկին տեսախցիկ ամրացնել, որը ցույց կտար, թե ուր է Սնորին սողոսկում։ Միգուցե Սնորին մի օր հանցագործություն բացահայտի։ Երբ արկղը լցվում է իրերով, Օլսենը ստիպված է լինում գնալ հարևանների տներով և վերադարձնել գողացված իրերը։ Սնորին այժմ ընդամենը 1 տարեկան մի անազնիվ կատու է և ոչ ոք չգիտի, թե այս ամենը ինչով կավարտվի։ Այժմ նա բաց է գործում, սակայն ի վերջո նա կարող է վերածվել կողոպտիչ կատվի։ Օլսենը կատակով ասում է, որ ինքը մարդկանց ներքնազգեստներ հավաքելու ցանկություն բացարձակ չունի։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, սակայն հիշեցնեմ, որ մեր հաղորդումները կարող եք նաև դիտել ամերիկայի ձայն.com կայքեջում։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։